Ուրեմն Երևանի քաղաքապետարանը այս թքած կպցրած բարեկարգման համար վճարել է 900 000 դոլար։ Ժողովուրդ ջան, իմ հրապարակած տեսանյութերում շատ եք տեսել, թե ինչպես եմ ես ճկույթով բետոնե սալիկներ քանդում։ Շատերը ասում են, դե ցեմենտը քիչ են խառնել, լավ չեն խառնել, դե չորացած է, դրա համար է քանդվում, կամ շատերը ասում են ձմեռը աղ են ցանում, դրա աղից է քայքայվում, փշրվում է։ Հիմա տվյալ դեպքում, ժողովուրդ ջան, այս 900 000 դոլար վճարած այգու բնական քարը քանդվում է։ Բնական քարը, տեսեք, ժողովուրդ ջան, սա բնական քար է, այլ ոչ թե բետոնե սալիկ, տեսեք։ Այս հենց բնական քարը, բնական քարը։ Մի քանի անգամ կրկնում եմ, այս հենց քանդվում է։ Սա բնական քար է։ Չեն կարող ասել ցեմենտ բետոնը լավ խառնած չի, աղ են ցանել, աղից է քայքայվել եւ այլն եւ այլն։ Այսինքն ամբողջ հատակի սալիկները այսենց քանդվում են, այսենց քանդված են, տեսեք։ Այսինքն ակնհայտ է, որ սա անորակ աշխատանքներ է ու տվյալ դեպքում ոչ ոք չի կարող ասի, որ այս աշխատանքները ընդունված չի, որովհետև Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստի ընթացքում Պարոն քաղաքապետ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու մոտ շատրվանների կառուցման եւ տարածքի բարեկարգման աշխատանքներն ավարտված են։ Շատ լավ, պարոն Թևոսյան, շնորհակալ եմ, ավարտական ակտը ունենք, Այո։ արդեն շատ լավ։ Ու ավարտական ակտը տրված է։ Հիմա, ժողովուրդ ջան, հարց, բա եթե աշխատանքները ընդունված է, ավարտական ակտը տված է, բայց ոնց էլա, որ բնական քարը, բնական քարը, հասկանում եք, բետոնից չի, էսի բնական է, ժողովուրդ ջան, էսի բնական քար է։ Բնական քարը քանդվում է, ակնհայտ է, չէ, որ Երևանի քաղաքապետարանը ընդունել է անորակ աշխատանքներ, անորակ աշխատանքներ է ընդունել, ակնհայտ է։ Ահա։ Հասկանում եք, էսի միաձուլ բնական քար է։ Ահա։ Տեսեք, ամբողջը քանդվում է։ Բա հիմա էլ հո չեն ասելու, չգիտեմ, Չախոյանն է մեղավոր, աշխատանքները դեռ չավարտված, գնում քանդում է, կամ չգիտեմ, թաղապետը Բուչայ է գնացել, եսիմինչ։ Հուսանք, հույս ունենամ, կենտրոն վարչական շրջանի ղեկավարը Պետրոս Պետոյանը Բուչա, Մուչա, Պակիստան, Հնդկաստան, ես իմ տենց տեղեր ոչ մի տեղ չի այցելել, էլի, խնդիր չի առաջանա, ինքնիշխանության հարց, էլի։ Ահա։ Տեսեք, բնական քար, սա բետոն չի, էլի, որ ասեն անձրևից է քանդվել, աղ են բերել ցանել։ Ես գիտեմ, հեսա Տիգրան Ավինյանը ասելու է Արամ Սարգսյանի հետ, էս բնական քարը քանդվել է նրա համար, որովհետև ռուս տուրիստները ռուսական կոշիկները որ հագել են, այդ ռուսական կոշիկները քայլելով, այս սալիկները փչացրել են։ Հիմա այտենց էլի մի հատ անհետետություն պիտի հորինեք, չէ՞։ Ու հենց նույն գործակարգավարական նիստի ժամանակ, երբ որ Տիգրան Ավինյանին զեկուցել էին, որ աշխատանքները այս այգու ընդունված է, Տիգրան Ավինյանն ասում էր, որ Մենք մի խնդիր ունենք, մեր արած աշխատանքները պետք է ներկայացնենք, ավելի լավ ներկայացնենք, ավելի տեղյակ լինեն մարդիկ, որովհետև առելի ծավալի աշխատանք է արվում, դուք առելի ծավալի աշխատանք եք անում և ամեն մեկը պատասխանատու եք նաև այդ աշխատանքը ներկայացնելու համար, որովհետև երբ որ մենք չենք ներկայացնում, այ մարդիկ ինչ ուզես կարող են խոսել, ինչ ասես։ Ես Տիգրան Ավինյանի իրանց ներկայացնելու խնդիրը ամբողջովին լուծել եմ, ներկայացնում եմ իրանց թքած կպցրածը։ Սենց բան ոնց կարա լինի։ Մոտիկ բեր, նորից ցույց տանք իրանց, տեսեք, ամբողջական միաձուլ քար ա։ Ու այսենց քանդվում ա։ Հասկանում եք, էս ինչ ա։ Էսի խայտառակություն ա։ Ախր ես չգիտեմ, էլի, որ հիմա սենց որ ուզենամ քանդեմ, ցույց տալու համար, այս սաղ լրիվ քանդվելու է, լրիվ, լրիվ։ Ու հիշում եք, որ անցած տարի Երևանի քաղաքապետարանը, որ մամուլով հրապարակվել էր տարբեր լրատվականներ, ցույց էին տվել, թե ոնց է Երևանի քաղաքապետարանը 220 հազար դրամ այս չակերտավոր ասած ոսկե ջրաստույաների համար գումար վճարել, որը չորացել էին ամբողջովին։ Այդ ծառերը փոխել են եւ նորն են բերել տեղադրել։ Մոտ մեկ շաբաթ առաջ, երկու շաբաթ առաջ ես նկարել էի, որ նոր տեղադրածը էլի ոնց է չորացել ու հիմա ընդհանրապես այդ չորացածները հանել են ու տեղը նույնիսկ չեն նորը չեն փոխարինել։ Ու այս ամենի հետ մեկտեղ ամենազավեշտալի խայտառակությունն է, որ ժողովուրդ ջան, այս շենքը որ կա, հետևի բարձրահար, Տիգրան Ավինյանը այս շենքում է մեծացել, այս շենքի տղա է, սենց ասած, փողոցային ժարգոնով, հա, կներեք այդ ժարգոնի համար, այս քուչի տղա է Տիգրան Ավինյանը։ Ու իրանց քուչում, իրանց հայաթում, իրանց բակում նման խայտառակ խուժան բարեկարգում է արել։ Ու սա այս բարեկարգումը Տիգրան Ավինյան քո դեմքն է ցույց տալի, թե ինչպես ես դու սիրում քո հայաթը, քո բակը, քո Երևանը, որովհետև բազմիցս անգամ դու ասել ես, որ Երևանի քաղաքապետարանը անորակ աշխատանքներ չի ընդունում։ Իսկ տվյալ դեպքում ընդունել եք դու, եւ սա միակ դեպքը չի։ Երևանի քաղաքապետարանի գրեթե 99% անոց բոլոր ծրագրերը ձախողված է եւ անորակ է։ Ախր հասկանում եք, ժողովուրդ ջան, բնական քարն է, բնական քարն է իրանց տեղադրած փշրվում։ Հասկանում եք, իրանք ինչ անորակ են, թե հոգեպես ինչ անորակ են, թե էությամբ, թե չգիտեմ, ամեն տեսակի իրանք այսենց անորակ են, որ նույնիսկ բնական քարն է քանդվում։ Այսինքն այս կարգի իրանք խուժան ու խայտառակ են։ Ու մեկ այլ հետաքրքիր հանգամանք էս դեպքի վերաբերյալ, երբ որ ստեղի աշխատանքները իրականացվում են, Նիկոլ Փաշինյանը, վարչապետը, այցելել էր շինհրապարակ ու էլի է տեսանյութը, տեսանյութի հետ կմիացնեմ, Նիկոլ Փաշինյանին ցուցադրում էին այս քարերը, որ Նիկոլ Փաշինյանը հենց այս անորակ քարերն է ընտրել։ Այսինքն Տիգրան Ավինյան, ձեր ղեկավարը Երևանի քաղաքապետարանն այնքան անամոթ է, որ երկրի վարչապետը այցելել է շինհրապարակ ու իր այցելությունից հետո սենց անորակ աշխատանքներ եք իրականացել ու սենց գետնի բնական քարն է փշրվում։ Սա անկեղծ եմ ասում, սա ձեր հոգու էությունն է ցույց տալի, թե դուք ինչ անորակ եք։